Երբ ադրբեջանական բանակը մոտեցավ Շուշիին, Քոչարյանն ու Սարգսյանը փախան Ստեփանակերտից, Իլհամ Ալիև։ Երևան հունվարի 31 Մամուլ Կետայամը գրում է. Ադրբեջանի նախագահը Ազերտաջի հետ զրույցում կրկին սպառնացել է Հայաստանին, անդրադարձել 44-օրյա պատերազմին, խոսել Հայաստանի Հանրապետության նախկին նախագահների մասին. «Մենք չենք կարող թույլ տալ, որ Հայաստանը կրկին պոտենցիալ սպառնալիք դառնա Ադրբեջանի Հանրապետության համար. Եթե սա նկատենք, տեղում կքանդենք», ասել է Իլհամ Ալիևը. Հայաստանի Հանրապետության նախկին ղեկավարներ Քոչարյանն ու Սարգսյանը նորից դուրս են գալիս հրապարակ։ Նրանք պատմության մեջ կմնան որպես դասալիքներ, երբ ադրբեջանական բանակը մոտեցավ Շուշիին, նրանք ինչպես նապաստակը փախան Ստեփանակերտից, ասել է Իլհամ Ալիևը հարցազրույցի ժամանակ։ «Ուզում եմ ներողություն խնդրել, Լուլու»։ ԿՊ խմբակցության պատգամավոր Լուսինե Բադալյանը սոցցանցի իր էջում գրում է. «Վերջին օրերին սոցիալական մեդիայում հայտնվեց Եռաբլուրի մոտակայքում գաղտնի նկարահանված մի տեսանյութ, որտեղ ինձ մի պահ թույլ եմ տվել լայն ժպտալ մի ջերմ պատմության վրա, ինչի համար ուզում եմ ներողություն խնդրել. Նաև ուզում եմ ներողություն խնդրել այն բանի համար, որ երբեք չէի կարող պատկերացնել, որ այդ օրը հայոց բանակը փառաբանելու և հայ զինվորին մեծարելու փոխարեն կարող են գտնվել մարդիկ և լրատվամիջոցներ, որոնք ի վիճակի են նման մանիպուլյացիաներով իրենց նպատակներին հասնելու համար խաղալ նույնիսկ մեր զինվորների ծնողների զգացմունք հետ. Խորապես ցավում եմ կատարվածի համար, խոնարհում ես մեր բոլոր քաջերի հիշատակի առաջ, խոնարհում ես նրանց ծնողների առաջ, ովքեր ամենաթանկն են նվիրել մեր հայրենիքին, խոնարհում ես մեր քաջ զինվորներին, ովքեր այսօր էլ պահում են հայրենիքի սահմանները»։ Բացառիկ լուսանկարներ գերեվարված ադրբեջանցիներից, ռազմագերիներից մեկը կոչումով կապիտան է։ Հիշեցնենք, որ Ազատագրում շարժումը իր Facebook-յան էջում գրել էր. «Մոտավորապես 1 ժամ առաջ Ջերմուկի հատվածում գերեվարվել են ադրբեջանցի երկու զինվորականներ. Ռազմագերիներից մեկը կոչումով կապիտան է»։ Նաև նշենք, որ այս տեղեկությունը հրապարակվելուց 1 ժամ հետո տարածվել է ամբողջ հարթակում։ Այդ ամբողջ ընթացքում Aurora News-ը ինֆորմացիայի ճշգրտությունը փորձում էր ճշտել պաշտպանության նախարարությունից, բայց չհաջողվեց։ Հիշեցնենք, նաև Դանիել Իոնիսյանը գրել էր որոշման մասներ իշխանասարի մոտ ադրբեջանցիների գերեվարությունից։ Ռուսաստանյան զինվորականները պահանջել են իրենց հանձնել Հայաստանի միջազգայնորեն ճանաչված տարածքներում գերի վերցված ադրբեջանցի երկու զինվորականներին, ինչը ի պատիվ տեղում ծառայություն իրականացնող սպաների չի արվել։ Ընդ որում, թե գերի վերցնելը և թե ռուսներին չհանձնելը արել են մի ստորաբաժանման ծառայողներ, որոնք ստորաբաժանման կազմով հանրությանը որպես քաղաքացի աչքի են ընկել բոլորովին այլ իրադարձությունների ժամանակ։ Ավելին, այդ ստորաբաժանման ծառայողները ունեցել են սովորականից տարբերվող վերապատրաստում, որը, ինչպես տեսնում ենք, շատ դրական է անդրադարձել իրենց պրոֆեսիոնալիզմի վրա։ Առակս ինչ կցուցանե, որ այն զինվորականը, որը նաև լավ քաղաքացի է և լավ կրթված է, նաև լավ զինվորական է։ Հետգրություն, իսկ թե ինչու են ռուսները, որոնք մի ամիս առաջ չեն միջամտել Հայաստանի տարածքից մեր զինվորականների գերեվարմանը, փորձել խոչընդոտել Հայաստանի Հանրապետության տարածքում ադրբեջանի զինվորականների գերեվարմանը, ենթադրեք ինքներդ, սիրելի հայրենակիցներ։ Ադրբեջանը կլսի Ռուսաստանի կոչը։ Ռուսաստանը կոչ է անում Հայաստանին և Ադրբեջանին ընդունել Մինսկի խմբի համանախագահներին, հայտարարել է ՌԴ ԱԳՆ-ի խոսնակ Զախարովան, ճեպազրույցի ընթացքում անդրադառնալով Մինսկի խմբի համանախագահների ռեգիոնալ այցի թեմային։ Այդ հարցը ծրագրված է վաղուց, դեռևս 2021 թվականի սեպտեմբերից, սակայն տեղ չի ունենում, քանի որ Ադրբեջանը այցի հետ կապված թելադրում է պայմաններ, որոնք իրենց հերթին ընդունելի չեն Հայաստանի համար։ Այն, որ Ադրբեջանը խոչընդոտում է Մինսկի խմբի համանախագահության աշխատանքին, հատկապես երբ խոսքը վերաբերում է Արցախի հակամարտության առնչվող բովանդակությանը, բաց տեքստով ազդարարում է Բաքվի ղեկավար Ալիևը։ Սրան զուգահեռ թերևս փոքրինչ մոլորություն է մտածել, թե Ալիևն ունի այնքան քաղաքական կշիռ, որ կարող է իրեն թույլ տալ խոչընդոտել ՄԱԿ ԱԽ անդամ միջուկային 3 տերությունների քաղաքական աշխատանքին, եթե այդ աշխատանքը նրանց համար ունի համադրված կարևորություն և ներդաշնակ համակարգվածություն։ Այլ կերպ ասած, ինչպես նկատել էի օրեր առաջ, Մինսկի խմբի համանախագահների ռեգիոնալ այցը թերևս չի ստացվում, առաջին հերթին և առավելապես հենց համանախագահների ներսում եղած ինչ-ինչ հանգամանքների պատճառով, իսկ Բաքուն պարզապես փորձում է օգտվել այդ հնարավորությունից։ Ահա այս համատեքստում ուշագրավ է, թե արդյոք Ադրբեջանը կանսա Ռուսաստանի ԱԳՆ խոսնակի շուրթերով հնչեցված կոչին և կընդունի Մինսկի խմբի համանախագահներին։ Եթե դա տեղի ունենա, ապա փաստացի կարող է նշանակել, որ համանախագահների ռեգիոնալ այցը գործնականում ավելի շատ խոչընդոտվել կամ արգելքի է հանդիպել հենց Ռուսաստանում,
իսկ Բաքուն եղել է ընդհանուր գործիքը։ Սա իհարկե որոշակիորեն հարաբերական եւ պայմանական եզրահանգում է, որովհետեւ եթե Բաքուն չանսա, Զախարովայ կոչին, դա դեռ չի նշանակում, որ Ռուսաստանն ուրեմն որևէ պատասխանատվություն չունի եւ պատասխանատվությունը Բաքվի դաշտում է իրապես։ Պատասխանատվությունը մեծ հաշվով առաջին հերթին համանախագահի Եռյակի դաշտում է, եթե Եռյակն ուզում է աշխատել, ապա այդ աշխատանքի դինամիկան եւ ինտենսիվությունը նախ եւ առաջ կախված է հենց այդ քանակությունից, հետո նոր միայն տարբեր այլ գործոններից։ Սա չի նշանակում, որ Հայաստանն ու Ադրբեջանը ոչինչ են։ Ամբողջ հարցն այն է, որ Մինսկի խմբի համանախագահության արդյունավետ աշխատանքի շոշափելի քաղաքական դերակատարման համար համանախագահների ռեգիոնալ այցը ամենևին էլ ճակատագրական կամ անփոխարինելի հանգամանք չէ։ Համանախագահները կարող են աշխատել նաև առանց ռեգիոն այցի։ Մինչդեռ որքան էլ այդ այցը իհարկե կարևոր է, չկա նաև համանախագահների աշխատանքի կամ դրա մեծ ցանկության այլ արտարեգիոնալ դրսևորում։ Մեծ հաշվով սա նաև զարմանալի կամ անսպասելի չէ, հաշվի առնելով այն զարգացումները, որոնք կենտրոնացած են ուկրաինական ուղղվածությամբ և որտեղ ներգրավվածություն ունեն համանախագահ բոլոր երկրները և հատկապես երկու խոշորները՝ ԱՄՆ-ն և Ռուսաստանը։ Ըստ ԱՄՆ-ի համանախագահության ձևաչափի դինամիկան կախված է լինելու ուկրաինական ուղղությամբ հանգուցալուծումից։ Խաչատրյան. Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ուշադրի լսեցի ձեր ելույթը և համարյա բոլոր ձեր ասածներին համաձայն եմ, բայց այս պահի դրությամբ ամենա մեծ խնդիրը, որ ես տեսնում եմ, դա հեռուստահաղորդումներով գիտահարամաչելի ծրագրերի բացակայությունն է և հատկապես այդ սերիալների տարածվածությունը և սերիալների բովանդակությունը։ Եվ ինչ ենք մենք քարոզում այդ սերիալներով, ինչ որ լավ տղու նոր կերպար կամ չգիտեմ եւ այլն, և համաձայն եմ այն մտքի հետ, որ ոչ թե պետք է պատճառաբանենք, որ պահանջարկն է այդպիսին, այլ այս պարագայում նաև պահանջարկը, առաջարկը առաջացնում է պահանջարկ։ Մենք կերակրում ենք, ճաշակ ենք ձևավորում մարդկանց մոտ, հետո այդ ճաշակը արդեն պահանջարկը առաջացնում։ Նաև էստրադայի մասով, եթե մենք շատ ենք խոսում ազգային, ամեն ինչը դարձել ենք ազգային, ամեն նախադասության տակ ազգային ենք ասում, բայց էստրադան, որ ուսումնասիրում ենք, այնտեղ ազգային բան չկա, արևելյան, արաբական, թուրքական կլկլոսներ, և սենց որ մեզ-մեծ խոսում ենք, նաև մի քիչ որ վրացական էստրադան ենք և նրանց մշակույթն ենք ուսումնասիրում, մի հատ արաբական կլկլոց, մի հատ ինչ որ նման երանգ չես տեսնում, հազվագյուտ կարող է իրանց մոտ նկատի։ Ոնց եք տեսնում այս երևույթների դեմ պայքարը, այն գործուն միջոցները, որը կարելի այս պահի դրությամբ իրականացնել և ինչ որ մի արդյունքի հասնել այս ուղղությամբ? Ճիշտ ասած, ես միշտ ինչ-որ բան արգելելուն դեմ եմ, այսինքն դա վերջի գործողությունն է, որ պիտի անես, ես կարծում եմ, որ պիտի կարողանանք ստեղծել հնարավորություններ մարդկանց համար, ովքեր բովանդակություն կարող են առաջարկել մեր ժողովրդին։ Դուք ճիշտ եք ասում, մեր սերիալները նայելով կարելի է մտածել, որ հայ ժողովրդը ունի 3 հույզ՝ մուննաթ, ագրեսիա ու վախ։ Ասենք, չգիտեմ, Վաչիկը Խաչիկին ասում է, Խաչիկ, գիտես, մուննաթով, նա ասում է, իմ հետ այդպես, այտեն չխոսած ագրեսիայով, կինն էլ վախենում է, հիմնականում վախենում է կինը, սերիալները։ Ուրիշ հույս չկա, դուք ուրիշ զգացմունքներ չունեք, բացի մուննաթով։